Ողջույն, դու գտնվում ես մատնահարդարման առաջին հայալեզու յութուբյան ալիքում։ Եթե չես ուզում կորտնել այս էջը, ապա միացիր իմ ալիքին։ Դե ինչ, իսկ այսօր աշխատելու ենք ահա այսպիսի եղունգների հետ, որի վրա ինչպես տեսնում եք, չկա ոչ մի տեսակի ծածկույթ։ Միայն տեսեք տարբերությունը, որքան խնամված, մաքուր և գեղեցիկ են նայվում։ Դե ինչպես ասել է Կոկոշանելը, կնոջ ձեռքերը իր այցեքարտն է, այնպես որ եկեք միասին խնամենք և իդեալական տեսք հաղորդենք մեր ձեռքերին, գնացինք։ Ինչպես տեսնում եք, կուտիկուլան բավականին հաստ է և մսոտ, այսպիսի դեպքերում ընդհանրապես չի կարելի բացառել փուշերի գործոնը։ Փուշերի օգնությամբ հետ են քրում կուտիկուլան, կարելի ասել պոկում ենք եղունգի վրայից, որպիսի հետագայում ալմազե ֆրիզան հեշտությամբ աշխատի ներսում։ Փուշերից հետո անցնում եմ ալմազե ֆրիզայով աշխատելու ընթացքին։ Կուտիկուլայի տակից մեռած մաշկը մաքրելուց բացի, նաև մշակում ենք եղունգների շուրջ չորացած մաշկը։ Եթե ֆրիզայի եզրի սուր հատվածով հեռացնում ենք մեռած մաշկը, ապա ֆրիզայի փորիկի ուռուցիկ հատվածով հեռացնում ենք եղունգի շուրջ չորացած մաշկը և մշակում։ Ընթացքում պարբերաբար խոզանակում եմ, որպիսի չմնա ոչ մի փոշու հատիկ և ինձ չխափի, որպիսի այդ փոշու հատիկի հետևից անընդհատ ֆրիզայով մաքրելով չգնամ և հանկարծակի եղունգի վրա խորը հետքեր չառաջացնեմ։ Այս ամենից հետո դեռևս չեմ կտրում կուտիկուլան, այլ անցնում եմ խարտոցով եղունգները մոդելավորելու ընթացքին։ Բոլոր եղունգները համապատասխանեցնում եմ իրար, քանի որ այս դեպքում մենք ունեինք իրարից բավականին տարբեր երկար ու կարճ եղունգներ, ինչպես նաև չենք մոռանում հեռացնել եղունգների վրայի բնական փայլուն շերտը, որպիսի մեր բազան կպչելու տեղ ունենա։ Հավատացեք, երբ որ հաճախորդը որոշել է, որ պետք է այցելի եղունգները հարդարելուն, ավելի լավ է թողնի բոլոր եղունգները անհավասար երկար ու կարճ, քան փորձի ինքն իրեն խարտել, որևէ ձև տալ, քանի որ դրանից հետո իր կատարած սխալները պիտի ուղի մասնագետը։ Այս ընթացքում կատարել եմ եղունգների ինքնահարթեցում բազայի օգնությամբ, այնուհետև ընտրել ենք գույն և ծածկում եմ բոլոր եղունգները այսպիսի տոնով։ Նախ ընտրում եմ ավելի կարճ եղունգները պատել ավելի նետրալ գույներով, որպիսի եղունգների կարճությունը չընդգծվի։ Այդ ամենը միշտ քննարկում եմ հաճախորդի հետ, չէ՞ որ հաճախորդը ինքն է գրելու եղունգները մեկ ամիս և իրեն նույնպես պիտի հաճելի և հոգեհարազատ լինի ցանկացած գույն և դիզայն։ Այստեղ մտածում եմ, թե դիզայնի համար ինչ գույն կարելի է նախընտրել, որպիսի մեր հիմնական տոնի հետ սազի։ Դիզայնի համար նախատեսված եղունգը պատում եմ կատնագույնով, կատնագույն գելակը ինքս եմ պատրաստել։ Այնուհետև կատարում եմ հետաքրքիր դիզայն, որը կարծում եմ բոլորիդ մոտ էլ կստացվի։ Սպասեք հոլովակի ավարտին, կտեսնեք ձեր կատարած աշխատանքները։ Անկեղծ եմ ասում, հաճելիորեն զարմացնում եք ձեր կատարած աշխատանքներով, հատկապես սկսնակներն ու ինքնուսները։ Մեծ սիրով տեղադրում եմ ձեր կատարած աշխատանքները իմ հոլովակում։ Իսկ այն աղջիկները, ովքեր որ այս հոլովակի վերջում չեն գտնի իրենց աշխատանքները, ապա թող անհամբերությամբ սպասեն մյուս հոլովակներին, քանի որ անպայման տեղադրելու եմ նաև ձեր բոլորի ուղարկած նկարները։ Շնորհակալ եմ, որ այդպիսի մեծ եռանդով հետևում եք իմ կատարած աշխատանքներին, և շատ ուրախ եմ, որ իմ YouTube-յան ալիքը այսպիսի գերազանց արդյունքներ է գրանցում, և իմ կատարած աշխատանքը շատերիդ համար օգտավետ է։ Մի մոռացեք միանալ ինձ Instagram-ում և Facebook-ում, ինչպես նաև տարածեք իմ YouTube-յան էջը ձեր Facebook-յան էջերում։ Իսկ այս ընթացքում կատարեցի դիզայնը ինչպես տեսակ, ցանկացած ավելացրած նախշ նախապես չորացնում եմ, հետո ավելացնում եմ մյուս նախշերը, որպիսի չմիաձուլվեն իրար։ Դե ամենավերջում բնականաբար պատում ենք տոպով, իսկ թարմ մշակված կուտիկուլան յուղով։ Հուսով եմ հավանեցիք այսօրվա իմ հոլովակը, տեսակ ինչպիսի մեծ փոփոխություն եղավ եղունգների հետ։
Գիտեք, կարևորը եղունգների երկարությունը կամ ինչ-որ ճոխություններ չեն։ Կարևորը, որ եղունգները խնամված են, ձեռքերը մաքուր և կոկիկ տեսք ունեն։ Գույնի ընտրությունը ևս շատ մեծ կապ ունի, թե ձեռքերի մաշկի գույնի հետ կապված, թե եղունգների տեսակների կամ ձևի հետ կապված։ Սիրելի մատնահարդարներ, միշտ խորհրդակցեք ձեր հաճախորդների հետ, լսեք նրանց կարծիքը։ Սիրելի հաճախորդներ, միշտ հաշվի առեք նաև մատնահարդարի տեսակետը և վստահ եղեք, որ մասնագետները ավելի լավ խորհուրդներ կարող են ձեզ տալ, և որի համար ես շատ շնորհակալ եմ իմ բոլոր հաճախորդներին։ Դե ինչ, կհանդիպենք!